Warum war ich schon weg? Ja, ich hab lang. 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 Ich հանդիպել ենք եւ ես ջերմությամբ եմ հիշում Անտիլիաս կատարած իմ այցելությունը ձեր գործունեության հոբելանի առիթով վերապարայապետի հետ մեր հանդիպումները պարբերաբար են, դրանց մի մասը լուսաբանվում է, մյուս մասը չի լուսաբանվում, եւ ես շատ կարեւոր եմ համարում այս շփումը, այս խոսակցությունը, եւ եթե անկեղծ ասեմ, մտածում եմ նույնիսկ, որ փոքր խոսակցությունը դեռ չի սկսվել, որովհետեւ սա մի շրջան էր, երբ մենք առավել թերևս զգուշավորենք մոտենում հարցերին, եւ դա բնական է, բայց ես կարծում եմ, որ այս ընթացքում մի բանում հաջողել ենք, կարողացել ենք խոսակցության իսկապես անկեղծ և բաց մթնոլորտ ունենալ, և կարծում եմ հատկապես այս խոսակցությունը կարևոր է մեր երկրի ապագայի վերաբերյալ, մեր ժողովրդի ապագային վերաբերյալ, որովհետև կարծում եմ, որ մենք համազգային օրակարգի քննարկման շատ կարևոր առաքելություն ունենք, և համազգային օրակարգի ձևավորման շատ կարևոր առաքելություն ունենք։ Մենք գիտենք մի բան, և մենք թերևս և ժողովուրդը մեր, թե մեր եկեղեցին, թե մեր հոգևոր դասը մի բանում համաձայն ենք, որ մենք չենք պարտվելու, և մենք պիտի հաղթենք այն մարտահրավերը, այն մարտահրավերին հանդիման, որը մեր պետության, մեր ժողովրդի առաջ է, Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության սփյուռքի, և ես համոզված եմ, որ այսպիսի շփումը եկեղեցու հետ մեր հարաբերությունները և շփումը և քննարկումները այս հարցում ունեն կարևոր և վճռական նշանակություն։ Շատ ուրախ եմ այսօրվա առիթի համար և շնորհակալ եմ ցերության համար։ Շնորհակալություն, վարչապետ։ Այսօր ուրախառիթն ունենք ձեզ այցելելու Մեծի տանը Կիլիկիո կաթողիկոսի Արամ առաջին հետ։ Շնորհակալ ենք այս հնարավորության համար, որը ձեռել եք։ Արամ առաջին կաթողիկոսը, ինչպես գիտեք, մի քանի օրեր է, որ արդեն գտնվում է Հայաստանում, այլևս մեջ միացնում, և մենք միասնաբար այս օրերին անդրադարձ ունեցանք մեր եկեղեցին ուզող, մեր եկեղեցու առջև ծառացած զանազան հարցերի, խնդիրների, ինչպես նաև քննարկման նյութ եղավ մեր միջև մեր ազգային կյանքը ուզող հարցերն ու խնդիրները։ Արամ կաթողիկոսին անշուշտ մենք ներկայացրեցինք, որ մեր ձեր հրամանով ստեղծված է մի հանձնախումբ պետության և եկեղեցու միջև առկա հարցեր ուսումնասիրելու, քննելու և դրանք բարվոք լուծման առաջնորդելու։ Նաև բնականաբար մենք անդրադարձանք մեր եկեղեցու առաքելությանը, մեր ազգային կյանքում, մեր հոգևոր կյանքում, կարևորելով մեր գործունեությունը, մեր ժողովրդի հոգևոր միասնության, մեր ժողովրդի ազգային միասնության,
ինչպես նաև մեր երկրի կյանքի առաջընթացի համար։ Մենք ընդգծեցինք մասնավոր կարգով անհրաժեշտությունը, որպեսզի մեր երկրում տիրի կայունությունը, տիրի սիրո մթնոլորտը, և հայ եկեղեցին այս առումով, ինչպես ողջ մեր պատմության ընթացքին, երբ ունեցել ենք պետություն, պետականություն, միշտ եղել ենք պետության կողքին և իր զորակցությունն է վերել պետության ապահով, անվտանգ գոյությանը և նրա ազգանվեր գործունեությանը։ Այս աշխատանքերները մենք այլ արդներով էլ բազմիցս ասել ենք, որ հայ առաքելական եկեղեցին պիտի շարունակի նույն նախանձախնդրությամբ, որպեսզի մեր ժողովուրդը կարողանա միասնական ջանքերով հաղթահարել բոլոր դժվարությունները, բոլոր խնդիրները, որոնք ծառացած են այսօր մեր երկրի, մեր պետության և աշխարհասփյուռ մեր ժողովրդի առջև։ Բնականաբար դրանք թե Արցախի անկախ պետականության ճանաչման հարցն է, թե Հայոց ցեղասպանության և թե մեր երկրի կայուն ապահով առաջընթաց կյանքը։ Մենք կրկին անգամ ցանկանում ենք մեր շնորհակալությունը հայտնել այսօրվա հանդիպման համար և մեր բարեմաղթանքները բերել ձեզ ձեր գործունեության հաջողության։ Սիրելի բարոն վարչապետ, Ավասիկ երկրորդ հանդիպումն է այս հանդիպումը և այս անգամ ավելի պաշտոնապես որպես վարչապետ ողջունեմ ձեր առաքելությունը, որովհետև հայրենագերդումին նվիրված բոյևի անձին քործը սովորական իմաստով քործ չէ, այլ իր էությամբ և նպատակով առաքելություն է, և այդ առաքելությունը պետք է կատարվի կոչումի գիտակցությամբ։ Եվ ես վստահ եմ, որ այս գիտակցությամբ դուք լցված եք այս առաքելությամբ, ձեր շուրջ ունենալով պատասխանատուներ, երիտասարդ տարեր նույն առաքելության ճամփուն վրա։ Հետևաբար ձեզի կմաղթեմ ամենայն հարիք և ամբողջական հաջողություն։ Ինչպես այլևս ասած եմ, կգրկնեմ ձեր հաջողությունը հայրենիքին հաջողությունն է, հայրենիքին հաջողությունը մեր ամբողջ ազգին հաջողությունն է, որովհետև Հայաստանի Հանրապետությունը Հայաստանի Հանրապետության սահմաններեն անդին հարաբերաբար սպիրկին որոշ պատասխանատվություններ ունի։ Հետևաբար ես ձեր առաքելությունը ավելի համապարփակ կերպով տեսնեմ։ Իմ սպասումս է, որ ժողովրդին սպասումները, կարիքները հանքրվանային կերպով իրագործվին։ Այդ հանձնարությամբ դուք այս առաքելության լցվեցաք և ձեր բոլոր հրապարակային խոսքերում մեջ կարևորությամբ շեշտեցիք, որ ժողովրդին ենք, ժողովուրդն է իշխանությունը և ժողովրդի սպասումներն են, որոնք պետք է մղիչ ուժը դառնան ձեր և կառավարության առաքելությանը։ Բնականաբար պետք է լալ իրադես, կարելի չէ ամիջականորեն զգացությունը պայծառակերպել, այդ սպասումները իրագործել, հանքրվանային կերպով, հարաճատվական ընթացքով։ Իմ սպասումս է, որ ժողովրդին սպասումները, կարիքները, ակնկալությունները իրագործվին։ Եվ այս ընթացքի մեջ նաև իմ սպասումս է, որ
կարևորությամբ շեշտեք, բազմագարձիկությամբ կերելիք նվաստը ձեր առաքելությամբ, թե խորհրդարաններ, թե խորհրդարաններ, տարբեր գարձիկներ ունենալը հարստացուցիչ է, պայմանով որ անոնք դեղմը իրարու հանդիպին, իրարու հետ շփվին մեր համազգային արժեքներու, իդեալներու շուրջ։ Պետք է այնպես լինել, որ մենք փևերացումներ չարաշացնենք, եթե կան փևերացումներ, այդ փևերացումները պետք է կամրջվին նույն արժեքներու շուրջ։ Եվ այս ուղղությամբ եկեղեց Օթերը ես կնկատեմ շատ կարևոր, ուրախ եմ, որ ձեր խոսքի մեջ կարևորությամբ անդրադարձեք եկեղեց Օթերին։ Լեապար ինքնարսավ եկեղեցի պետություն, այս հարաբերությունները, ավելի ճիշտ գործակցությունը ես պիտի ասեմ, կնկատեմ հրամայական, թե ազգաշինության, թե հայրենակերպումի իմաստով։ Բնականաբար կան տարբեր գարձիկներ, տարբեր մոտեցումներ, ինչպես էսի այդ տարբերությունները պետք է դառնան վերջնաշով հարստացուցիչ, որովհետև մենք բոլորս այդ նույն օղագին մեջ ենք և նույն ճանկում վրա գտնվում։ Հետևաբար, պարոն վարչապետ, անգամ ևս ձեզ մաղթենք հաջողություն ձեր առաքելության մեջ։ Աստված բարեցեք ձեզ և մեր սիրելի այրենիքը։ Շնորհակալ եմ։